Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այսօրվա մամուլ ասուլիսին կատարած հայտարարությունը, որի մեջ նա վերահաստատել է իր պատրաստակամությունը Արցախը ներառելու Ադրբեջանի կազմում, խիստ որթորմունք ու զայրույթ է առաջ բերել Արցախի Հանրապետությունում. Նիկոլ Փաշինյանը փաստորեն իր այդ հանձնարարությամբ կոպտորեն խախտում է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի և սահմանադրության ամրագրման ամրագրումներն Արցախի մասին։ Առանձնապես Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման հրամայական հիմնադրությունն առայն, որ Հայաստանի Հանրապետության համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Եվս մեկ անգամ վերահաստատում ենք, որ Արցախի կարգավիճակն արդեն իսկ որոշվել 1991 թվականի դեկտեմբերի 10-ի համաժողովրդական կամարտահայտությամբ և որևէ իշխանություն իրավասություն չէ այն բեկանելու։ Մեզ համար անընդունելի և առ ոչինչ են Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը, մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքը և դրա իրացման փաստն անտեսող Նիկոլ Փաշինյանի ցանկացած հայտարարություն և դրա հիման վրա կազմած որևէ փաստաթուղթ։ Արցախը երբեք չի հրաժարվելու իր պայքարի անշեղումից։ Խորապես անհանգստացած արկա վտանգավոր իրողությամբ Արցախի Հանրապետության ազգային ժողովը կոչ է անում համայն հայությանը թույլ չտալ Հայաստանի Հանրապետության օրվա իշխանությունների կողմից հայոց հայրենիքի մի մասը, Արցախի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները անկլավների անվան տակ Ադրբեջանի զիջելու ուղղված աղետալի քայլերը, ինչն անխուսափելիորեն հանգեցնելու է հայկական պետականության կորուստին։ Միաժամանակ դիմում ենք Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության նախկին ու գործող նախագահներին, կոչ անելով դատապարտել Նիկոլ Փաշինյանի 2023 թվականի մայիսի 22-ի առած հայտարարությունները, այլապես ձեր լռությունը կդիտարկենք որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ համաձայնության նշան։